Շատ ուրախ եմ, որ վերջապես եկաք հասակ այստեղ անընդհատ ինչ-որ մի բան հանգարում էր, հիմա հանգիստ, խղճով լավ եմ զգում։ Խղճով, առողջ, ես գիտեմ, որ ամեն ինչ արդեն ետևում է մնացել։ Այո, հիմա միայն Տիկին Ժենյան առաջ պիտի նայի եւ Հայլուն պիտի նայի։ Հա։ Այո։ Բայց անկեղծ ասեմ, ես հիմա Հայլուն շատ քիչ եմ նայում։ Ինչու՞։ Չգիտեմ, տարիքն է ինչա, բայց ոչ մի կին Հայլու կողքով այնպես իմիջարից չի ասում։ Անհնարավոր։ Մի հատ չգցի այդպես։ Մի հատ ինչ է կատարում։ Մի հատ էլ շտկի իրեն, հա։ Դե կին են։ Լավ, մեր ավանդույթը չխախտենք Տիկին Ժենյայի եւ իմ ավանդական հարց ինչ եք մտածում, երբ որ նայում եք Հայլուն, նորից գամ դրան, ինչ է ասում ձեզ Հայլին, հիմա ինչ է ասում ձեզ Հայլին։ Հիմա նայում եմ վախել եմ ինձնից, առաջվա Ժենյան չեմ, չի ամենայն անկեղծությամբ։ Ինչ ասում ասում է Ժենյա։ Ժենյայից ոնց տարիներ անցան, ինչ փոխվեցի, դե համա խուսափում եմ, չեմ նայում։ Իսկ չի լինում, որ մեկ-մեկն էս լավ իրար սիրում եք իրար տրամադրությունը ստեղն է լինում։ Ես անընդհատ ջերերի լավ իմ այ Սունդուկյանը կասել, ջերերի լավ իմ այ։ Հա, նայում իհարկե հաճելի ասել։ Ինչ տողերին ավելի շատ էսպես Տիկին Ժենյային ուղեկցում եք։ Սունդուկյանական տողերից կամ ամբողջ սունդուկյանական։ Անընդհատ ձեր մեջ է, ավելի շատ ինչ որ տողերը։ Ասում խողեմ կուպետով լատ գլուխը։ Գնա դուրը բացարա խողեմ կուպետով լատ գլուխը։ Թային կռվելու եկե խողեմ վրա գլուխը։ Սունդուկյանը իմն է, իմ տարեջքն է։ Դրա համար եմ ասում, ինչ տող է։ Լավ, Տիկին Ժենյա, գիտեմ, որ բազմանդամ ընտանիքում եք մեծացել, 5 քույր, մի եղբայր, վստահ եմ, որ մեկը մեկից գեղեցիկ քույրերը։ Հա, իմ քույրիկն է։ Ասելիք էին, չէ՞, ձեր քույրերը։ Բոլորն էլ գեղեցիկ էին։ Այո, շատ գեղեցիկ քույրիկներ ունեի, շատ։ Գիտեմ, որ ձեր ավագ եղբայրը արգելել է եւ թույլ չի տվել, որ ձեր քույրերը ընտրեն դերասանի, պարու ճանապարհ, միայն արանքը դուք եք այսպես կարողացել։ Ինչ կարողացան, որտեվ ես տան ամենափոքրն էի։ Դրա համար արդեն երևի հոգներ արգելելուց, հա, որտեվ ինքան բացառիկ էր իմ շնորհը, որ ինքը զգում է, որ չէր կարող դեմս փակել, պիտի գնար։ Հասկանում եք, դա համար մի օր թաքուն հարևանի աղջկա հետ գնացի պիոներների պալատ, թատերական խմբակ, որի ղեկավարն էր հմուտ, մանկավար, շատ միշտ թատերական խմբակում ղեկավար էր Պերս Գևորգյանը, հանրապետության վաստակավոր արտիստ։ Այնտեղ գնացի եւ ընդունվեցի։ Ասես մի բան կարդա, ասի ինչ կարդամ, Պուշկինի հողում մեկ օր երկին կարուն գալարուն եմ Բուկոյան, այդ կարդացի, հավանեց, ստերեոտիպ ինչ-որ բան տեսավ իմ մեջ, առոգանությունը, մաքուր ձայնը, հետո շատ անկաշկանդ էի, անընդհատ շատ բաց, ազատ, երևի դա դուր է եկավ, ու այդ ընդունվեցի։ Մի առիթով ասել էիք, որ շատ ծանր մանկություն եք ունեցել, դե 41 թիվ պատերազմի տարիներ։ Դաժան տարիներ։ Այո, շատ Ձեր հայրն զինվորական էր, թե հետո դարձավ զինվորական։ Չէ, զինվորական էր։ Զինվորական էր եւ գնաց։ Նա սկզբից նրան ուղարկեցին Գորիս նրան տարան։ Ու եղբայրս գնաց հորս տեսնելու Գորիում, ամբողջ ուտելիք բաներ պատրաստել, ու հայրս վերջի անգամ տեսավ եղբորս։ Շատ հայրս ողվել է Կերչում, շատ դաժան է, շատ։ Ես որ գնացել էի հյուրախաղերի, գնացի Կերչ, եւ այդ ցուցակը նայում ասում եք ունի, ես տեսնեմ այդ հորս անում, չգտա։ Քանի տարեկան եք, որ կորցրեցիք։ Ես ծնվել եմ, չեմ տեսել հորս։ Հայր չեք տեսել։ Հա, չեմ տեսել։ Ասում եմ, մեր տան ամբողջ ծանրությունը հոգսը մորս վրա է եղել։ Մայրս է պահել մեզ։ Եվ ինչ պայմաններում հեշտ չէր եղել այն ժամանակ։ Հա, 6 երեխա, դաժան տարիների, բայց եւ քաղցր։ Ինչ էր անում, ինչպես էր ձեզ պահում, ինչ էր աշխատում, չգիտեմ, որտեղ էր աշխատում։ Հիմա այդ մի հարևան ունեինք, ասես թե Տիկին աղավնի արի քեզ տանեմ հացի գործարանում ընդունել տամ, մայրս երբեք չի աշխատել։ Ու մայրս, որպեսզի մենք ամեն օր հաց ունենայինք, այն ժամանակ գիտեք կտրոններով էին, այսինքն ինչ եմ ասում, դուք շատ փոքր եք,
Հա մայրս գնաց հացի գործարան աշխատելու, ու այնտեղից միշտ հաց էր բերում մեզ։ Ամեն առավոտ վաղ սպասում ենք, թե մայրս երբ պիտի գա մեզ հաց բերի։ Այդ հացի բուրգը մինչև հիմա ես զգում եմ։ Հասկանում եք։ Այդպես, բայց մեզ լավ է նայել մայրս, շատ, հետո շատ հապարտքին էր, շատ, երբեք չեն խեղճացել, գնացել ուրիշի տանից հաց ուզել կամ ինչ-որ մի բան, հետո Բաքվում մեզ շատ էին սիրում, հետո մի ուրիշ վերաբերմունք կար, զոհված ընտանիք էր բան, մի հատ Սոֆի տատի ունեինք, միշտ բանկայով մածուն էր բերում, ամեն առավոտ այդ մածունը բերում էր ինձ համար, հետո իմ քույրերս, ասեմ, շատ հուզիչ տեսանա, չգիտեմ, պատմեմ թե չէ, բայց պիտի պատմեմ, սա իրականություն է, ուրեմն դպրոցում էր սովորում քույրս, Նարդոսի վրա դպրոց կար, ուրեմն այնտեղ ամեն օր բուլկ էին տալիս իրենց, ինձ տանում էր, որպեսզի այդ բուլկին ինձ տա, որ ես ուտեմ քաղց չզգամ, կներեք։ Բայց ասացիք քաղցր հուշեր էլ կան այդ տարիներից չէ։ Իհարկե, քաղցր հուշերն այ որ բոլոր երեխաներին հավաքում էի Բաքու երեխաներին, երգում էինք, պարում էինք, պարել էի սովորեցնում, բեմադրություն էի անում, ես ինձ վրա զարմանում էի, դպրոցում էլ։ Ասեցիք, որ ձեր մայրն էլ, հա, ասմունքում։ Մայրս շատ լավ կարդում էր, Տերյան էր կարդում մայրս, երգում էր, ինչ հիշողություն ուներ, չեք պատկերացնի։ Սիրում էր պոեզիան, շատ, հետո շատ լավ երգում էր, Անուշի Արյան էր երգում։ Ասեմ, մեր երաժշտականությունը գալիս է երկու կողմն էլ, եւ մորական կողմս, պապս շատ լավ երգեր է, եւ հորական կողմը, պապս լավ դուդուկահար է եղել, շատ համբարձում է։ Այդ բանի հետ են նվագել Մարգարի, Լևոն Մատոյանի, նրանց հետ են։ Այդպես, իսկ ես միշտ ուրախացել եմ, զարմացել եմ, որ մայրս կրթություն, հա, ամեն մեկը ինչ-որ մի բազում, մեկը տեխնիկում, մեկը ինստիտուտ, ես ինքս մենակ եմ գնացել ընդունել ինստիտուտ տեղն էլ չգիտեի, մեր փողոցում թաղում մետաքսի գործարան կար, այդ գործարանում աշխատում էին եւ երկի բարի անսամբլ կար, այնտեղ ինքնագործ, ու քույրս այնտեղ պարում էր, երգում էր, որ եղբայրը չթողեց, երկի բարից հանեց, եւ գնաց այդ մետաքսի գործարանի ինքնագործ խմբակում պարեց, ինձ էլ կանչում էր, որ ես գնամ արտասանեմ, հա, ինձ փոքր ժամանակվանից բոլոր օլիմպիադաների միշտ առաջին տեղն եմ գրավել, ես էլ կարծում եմ արտասանում էի շատ, այդ տարիներին շատ սիրում էի Սիլվա Կապուտիկյանի Սայատնովան, հա, եւ այդ բանաստեղծությամբ ես գնացի ֆեստիվալ, հիշում եք ֆեստիվալ եղավ, չէ, աղ չես հիշում, դու ջահել ես, եւ այդ գործարանից ինձ ուղարկեցին Մոսկվա, իսկ մինչ այդ Պատանի հանդիսատեսի թատրոնում, այնտեղ երբ որ խաղում էի, գնում էի փորձերի, գիշերվա մինչև ժամը 1-2-ը, ֆանատ էի շատ, նվիրյալ էի, նստում էի այն աթոռին, քնում էի նույնիսկ, բայց տուն չէի գնում, արդեն ուշ էր, քույրս է միշտ ինձ բերում։ Հետո Գուլակյանի խումբ, Միհրաշյանի խումբ, այդտեղ էլ հանդիպեցիք Յուրային։ Հա, բայց Գուլակյանը, գիտեք ինչ բան է, Գուլակյանի նման մանկավարժ, հմուտ մանկավարժ, դա բախտավորություն էր, երջանիկ եմ եղել ես, որ սովորել եմ այդպիսի մարդկանց, այդ դրանց արվեստանոցում, Գուլակյան, Աջեմյան, երկուսն էլ խոշոր մեծություններ, այ հիմա ով կա, որ անցնե այդ դպրոցը, չկա, մի խոսքով իմ բախտը բերեց, որ ես կարողացա ընդունվել և 350 դիմումից 10 հոգի ընդունվեցին, 5-ն էլ պայմանական։ Վլադիմիր Մսրյանն էր։ Հա, մեր կուրսում Հրաչիկ Գարբուզյանն էր, Վլադիմիր Մսրյան, Դոնարա Մկրտչյանն էր, Յուրի Ամիրյանը, Լաուրա Գևորգյան, Վրեժ Հակոբյանը, այդ մեր կուրսն էր, շատ շնորհալի։ Ամեն մեկը մի գույն, ամեն մեկը մի տեսակ, հա, շատ լավ, շնորհալի մարդիկ էին,
բայց ոչ բոլորը շարունակեցին։ Ու արդեն պարզ էր, որ պիտի Աճեմյանը ձեզ հրավիրի, տանի Սունդուկյանի թատրոն։ Այդ ներկայացումը մեր քանդած օջախից գլխավոր դերերի խաղում Սալոմե նայեց եւ հրավիրեց։ Իսկ մինչ այդ առաջին ինչն էր նկարատվում, որ Ժենյան շատ բեմական է, հա, շատ գեղեցիկ է, շատ բեմական է։ Արտաքին շատ կարևոր է, շատ։ Ես այդ Թիֆլիսահայ բարբարը շատ լավ տիրապետում էի, անկեղծ ասեմ, ես յուրայից եմ սովորել, հետո իմ ֆոնետիկալ սովորությունը շատ լավ էր։ Ես շատ եմ սիրել բարբարները, շատ ընդունակ եմ եղել, Թիֆլիսահայ բարբար, արևմտահայ բարբար, Ղարաբաղի, եթե նայել եք իմ տեսաերիզները, գիտեք, յուրանել այդպես, յուրանել է շատ շնորհք։ Այսպես տանը խոսում եք։ Շատ, հա, տանը։ Ես ամենաերջանիկ եմ եղել, որտեղ յուրանել ախր տաղանդավոր երիտասարդ է, նայել Թիֆլիսի թատրոնում մկրտվել եմ որպես դերասան, ու այնտեղից եկավ։ Ինչ է, հենց այս սկզբից նկատեց յուրան, իրար սենց առաջին օրերից նկատեցիք։ Չէ, առաջի օրերից չէ, բայց ինձ ասացին, որ գիտեք, Թիֆլիսից մի երիտասարդ տղա եկել, շատ տաղանդավոր շնորհքով տղա, լավ ձայն ունի բան, ինքն սպորտսմեն էր։ Հա, եւ երբ որ մենք փորձ էինք անում, նախապատրաստական փորձերը, այսպես շրջան էինք բռնում բան, երաժշտության տակ քայլում էինք։ Ու ես հանկարծ աչքս դիպա Յուրային, Յուրա շատ ատլետ, մարմին ուներ, շատ լավն է։ Հետո իհարկե փոխվեց Յուրան, դե ձեր աչքին նույնն է։ տարիների ընթացքում, բայց ինքը հա կապուտաչիա շատ մեր կուրսի ամենալավ հագնվողն էր։ Մենք սուպարս ու շորել չունենք, ես ժամանակ։ Բան տուտուս Թիֆլիսահայերի նման, հա, վրացիների լավ նման։ հագնվում ասեմ։ Մի անգամ ուրեմն երբ որ թոշակ էին տալիս, իրեն կտրել էին թոշակը։ Կանչել էր Արամեային, չգիտեք, հայտնի քանդակ Արա Սարգսյանը։ Այդ ժամանակ ենք սովորել, այդցի մարդիկ եմ ես ղեկավարել, Գուլակյան Արամեյան չկանչել էր, թե տղա ջան, ծնողներդ ինչ են անում, ասել հայրս թատերական նկարիչ է, թատրոնում է, մայրս էլ տնային տնտեսուհի է, բայց հագուստը որտեղից ես հագնում այսպես շքեղ, թե իմ բարեկամները Ամերիկայում են ու արկում են ես էլ հագնում եմ։ Դրա համար ասում եմ, Յուրա մեր կուրսի ամենալավ հագնվողն է։ Մենք ամեն մեկս մի շորը, մայրս շատ մաքրակենցաղ մարդ էր, կին էր, շորը մի շոր լվանում էինք, մաքրում, հարտկում ու գնում էինք։ Ես հիշում եմ առաջի կուրսում, երբ որ առաջի սեմեստրը վերջացավ, ես իմ թոշակից գերազանցիկի թոշակը ստանում, գնացի մի հատ զգեստ կտոր առա և զգեստ կարեցի, էդ իմ ուրախությունն էր, բայց շատ քաղցր էր, ես լավ էի զգում։ Որպես տղամարդ էլ այնպիսի տպավորություն, որ շատ խիստ սարդ էր, ճիշտ էր տպավորություն։ Ես էլ այդ տեսակ տղամարդ եմ սիրում։ Որ իր խոսքը գերակա, տանն էր։ Ես չեմ սիրում ուպսիկի նման, այնպես չեն այդպես չշատ։ Ու միշտ Ժենյա Ավետիսյան իր կողքին, իրենքից, այդպես էր, ամենտեղ աշխատանքի տեղ։ Ամենտեղ, օպերայում գնում էինք պրակտիկայի միասին, թատրոն միասին, կինո միասին, իրեն ավելի շուտ տարան թատրոն, երբ որ բեմադրում էին Տերենիկ Դիմիրճյանի Բարդանանքը, Ջանիմեկյանը եկավ մեր կուրս, բաբիկի դերակատար էին փնտրում, եկավ ու սենց նայեց, ձերքը դերից Յուրայի վրա, տղա ջան դուք ուզես թատրոն լինել, Յուրան դե երջոտ, իհարկե կուզենամ, ասեց, ես պիտի տանեմ քեզ փորձեմ բաբիկի դերում, ու տարան շատ հավանեցին, այդպես էլ մնաց ու խաղաց։ Երբ առաջարկություն արեց, ինչպես առաջարկություն արեց։ Գիտեք ինչ, վաղուց ուսանողական տարիներին արդեն պարզ է։ Մենք մի կուրսում էինք, մի դասարանում էինք սովորում։ Մեր Ռուբեն Բարոսիչը մեզ հայ թատրոն էր տալիս եւ միշտ գալիս էր ու նստում էինք ես ու Յուրան մի նստարանի կողքի, ասում եմ ես գիտեմ որ դուք պիտի ամուսնանայիք, որտեղ ինչքան տեսնում էի աղոնիկի նման ղոնղոնում էիք, հետ էլ խոստովանեց, երբ որ մենք խնամիներ դարձանք,
Բարոսիչի հետ։ Որ բարձր, հա, պիտի ամուսնանային։ Պիտի ամուսնանայինք։ Շատ է սիրում Յուրան, ես էլ իրեն։ Ճիշտ է, որ թաղի տղաները միջև վերջ էլ ասում էին, այդ Յուրա այդ ոնց քեզ հաջողվեց։ Իմ երեկոյին Հոբելյանի օրը Նորիկ Մուշեղյան կար հանգուցավակ։ Ինձ ասեց թե մեզ բոլորից թողեց մեր թաղի ամենասիրուն աղջկան արավ տարավ Յուրան ասեց ես էլ հավլաբարի սիրուն Յուրան էի տուտուց կողտա շատ համու հոտով է Յուրան Թիֆլիսի բարբարը մեջը հասկանում եք կոլորիտ կար հետո մտած էր այդ կենցաղի մեջ ես էլ հաճախ շատ էի սիրում Թիֆլիսը ես հաճախ էի լինում Թիֆլիսում գնում էի բայց գնում էի ձայնագրության ռադիոյում Թիֆլիսի թատրոնի ռադիոյի Ռոստավելի փողոցի վրա էր այդպես մի առիթով ասել էիք որ երկու մարդ կա հա իմ կյանքում որ սրտի մեջ է շատ թանկ են իմ համար այդ մարդիկ որոնց կորուստը երեքը հիմա արդեն երեքը այո Աջեմյան այո մայրս եւ Վիլյամ Սարոյանը այո որ ես բախտ եմ ունեցել Սարոյանի հետ հանդիպել 70 թվականին եւ Ֆրեզնոյում հրաշք գնահատական է տվել ձեզ Սարոյանը Ֆրեզնոյում ուղղակի ես առաջ անգամ որ տեսա իրեն քրոջ աղջիկները հագուստի խանութ ունեին ինձ ասեց Ջանի դու կուզես Սարոյան դեսնա really ասի իհարկե կուզեմ մեկ էլ հերվից է հեռաձայնարից եկավ Սարոյանը հաղթանդամ պարթև հասակով շատ գեղեցիկ բեղեր այսպես թողած բարև Հայաստանեն եք ասեցի այո Հայաստանից ենք ակտորներ եք ասի այո դերասաններ ենք իմ խաղ կխաղան ցերկով իմ սիրտը լեռներում ասի այո ես էլ եմ խաղում Յուրան իմ սիրտը լեռներում է խաղում են նամակաբաշխենի կերպարը եւ շատ լավ եւ գնացին արտասահման ու շատ Յուրային շատ հավանել էին ասում է ռեցենզիաներ եմ բաց որ Յուրի Ամիրյանը միմիկի վարպետ է ասում են մյուսները դեկորի մասը կազմեին բայց Յուրի Ամիրյան կրնար առանձնանալ եւ դառնալ միմիկի վարպետ Եվ Աջեմյանին եք այդպես առանձնացրել միշտ, բայց նաև դժգոհություն կա, երբեմն ձեր խոսքում նախկինում, հիմա արդեն ոչ այդքան, որ հայ ռեժիսորները այնքան էլ չնկատեցին, հա, ձեզ կինոյի մասին, եւ ինչ շատ տեղը ձեր կողքով անցավ։ Կինոյում իմ կյանքը սահուն չի անցել Անջելա ջան, որովհետեւ կարող է թատրոնի կյանքը գնահատում եք, որ այն ինչ որ արել եմ այն ինչ որ Չնայած շատ ափսոսում եմ։ Դե որ շատ դերերի համար ափսոսում եք, որ այդ դերերը ձեզ բաժին չկավ, այդ դերերը դուք չխաղացիք։ Բայց կինոյի համար ես շատ վերջերս իմ Հոբելյանն էր, այնտեղ Դավիթ Մուրադյանը շատ լավ ասեց, որ կինոն ժենիային այդպես լիարժեք չօգտագործեց։ Բայց էլի թողեց մի երկու ֆիլմում հրաշալի Գիգորը ֆիլմում։ Հա, Գիգոր եւ Անուշներ ֆիլմում, այո։ Ես շատ եմ սիրում, որտեղ երկուսն էր Հերիկ Մալյանն ու Սերգեյ Իսրայելյանն էին նկարել։ Շատն էլ Յուրայից էին քաշում, Յուրան շատ սարդ էր, շատ։ Դա բոլորը գիտեին։ Շատ։ Ես մի օրինակ բերեմ, չեմ ուզում անունը տալ այդ ռեժիսորի, ու երբ որ ես գիտեի, որ ես այս դերը պիտի խաղայի, այն իմն էր ֆակտուրայով բանում, ես էի Թիֆլիսյան կերպարել։ Խաթաբալայում։ Նատալիա։ Ես թատրոնում խաղացի Նատալիա, բայց կինոյում չխաղացի։ Ինձ կանչեց հիմա պետք չի որ ասեմ բանը Յուրի Երզինկյանը ասեցի ես եմ ուզում ինձ փորձեք Նատալիա դե երեկոյա կգաս փորձենք հա Յուրայի հետ կգամ եւ դուր չեկա որ ես այդպես ասեցի հասկանում եք այդ չեմ ուզում շարունակել Յուրան միշտ կողքին էր եւ դա բնական է եւ դա բայց Յուրան շատ օգնում էր Ես բախտավոր եմ, որ Յուրայի նման ամուսին եմ ունեցել։ Յուրան իմ երրորդ ուսուցիչն է եղել։ Սա վերնաշեն է, սա Արենի, իմ ընկերներ անհոգ օրերի։ Հերն անիծած, որ կյանքն անկատար է,
լիցկավացները իմ տիրուհի հենց այսպես է ապրում ենք մեր գինին վայրում ու այս երկը բարգում ենք ձեր հոգու հայերում Գետափ Վերնաշեն և Արենի լավագույն ավանդույթները շարունակվում են Սունդուկյանի թատրոնը շատ վատ օրեր ապրեց, նաև ձեր այդպես բարեկամ, ուսուցիչ, ընկեր եք համարում Խորեն Աբրահամյանին, իր ժամանակաշրջանում եւ գնահատված եք իր կողմից, հրաշալի խոսքեր ունեցել եւ Սունդուկյանը երբ որ այդ վատ ժամանակներ էր ապրում, դրանից հետո երբ որ փորձեց կամաց իրեն գտնել, դուք էլի չդավաճանեցիք Սունդուկյանի թատրոն, նորից եկաք Սունդուկյանի թատրոն, յուրայի հետ են քչերից էիք որ եկաք, հավատացիք։ Ինչու՞։ Ռեժիսորին հավատացիք, Սունդուկյան թատրոնին հավատացիք, արմատական Սունդուկյանցի ենք, արմատական։ Սունդուկյանից դուրս չէիք պատկերացնում։ Մենք ոչ, դերասաններ ունենք, տարբեր թատրոններ գնացին ու եկան մեր թատրոն, բայց ոչ մի թատրոն մի արժեքավոր կերպար չստեղծեցին։ Իսկ մենք շատ հավատարիմ ենք մնացել սունդուկյանական ավանդույթներին, որտեղ շատ լավ դերասանների մեջ ենք աշխատում եւ այդ աստղաբույլի մեջ մեր համեստ տեղը գրավեցինք։ Հետո նրանք շատ լավ ընդունեցին մեզ, որտեղ ակնածանք ունեինք այդ դերասանների նկատմամբ։ Հետո դերասան երբ որ նրանք տեսնում էին, որ շնորհալի է, շատ օգնում էին մեզ։ Այնտեղ Ավետ Ավետիսյան, Դավիթ Մալյան, Արուս Ասրյան, Սիրան Ալավերդյան, այս տեսակ Օլգա Գուլազյան, այս տեսակ դերասանները կողքից ոնց կարող ես մի ուրիշ թեքվեի, ուրիշ բան անեի։ Լավ, հիմա արդեն անցել է այդ ժամանակ շրջանը, գուցե արժի անդրադառնալ դրան, Խորեն Աբրահամյանը գնաց, չվերադարձավ, թատրոնը այդպիսի վիճակում հայտնվեց, դուք ներսում էիք, իրականում ինչ տեղի ունեցավ, ինչ էր կատարվում, ով էր մեղավոր, ինչու կանգնեցիք դրա առջև։ Խորիկին էլ շատ խանգարեցին։ Խորեն Աբրահամյանը տաղանդավոր բեմադրիչ է եւ դերասան։ Չեք պատկերացնի, ես ինչ ասեմ, Խորենը մեծ մասշտաբի դերասան է, երևույթ էր Խորենը։ Մենք որ Կորելանը տարանք Գերմանիա, դուք չեք պատկերացնի, երբ որ նա բեմ է դուրս գալիս, այդ իր ֆակտուրան, իր կեցվածքը բանը, այսինքն այդ անհատականությունը զգում էի, որ դերասան է բեմի վրա, հասկանում եք, մանրապճեղ չէր, գիտեք։ Դե խորիկ իհարկե մի որոշ բաներ երևի այդ ընթացքում սխալներ թույլ տվեց, ինչ իմաստով նա ու ասեցի Խորեն, արի թատրոնը լուծարվում է, դու պիտի գաս, այն ժամանակ չեկա, մի որոշ ժամանակ հիշում ես մնաց։ Այսինքն սխալները երկկողմանի էին, հա, երկկողմանի, հա, բայց իհարկե եկավ եւ ինչ բեմադրություն արեց։ Հացավանը արտակարգ ներկայացում էր, այնտեղ խաղում էր Սոս Սարգսյանը, մի հրաշք մացակապեր խաղում, հա, շատ լավ բեմադրել էր եւ բոլոր դերասանները անունով կոչումավոր բոլորը բեմի վրա էին, էլ չէին ասում թե ես ժողովրդական եմ, ինչի գնամ մասովկա կանգնեմ, այսպես էր Սունդուկյանցին, բայց հիմա նոր գալիս սերունդը չի կանգնի, 2-3 անգամ էլ չի կանգնի մասսայական, բայց մենք մասսայական տեսարաններից ենք սկսել, ախր դերասանը պիտի հենք ունենա, ամուր լինի հենքը, չէ, հիմա այդ դերասանները չկան, բայց շատ կուզենայի, որ այս նոր սերունդը շարունակել այդ ավանդույթը Սունդուկյանական ակադեմիական թատրոնի ավանդույթը շարունակել, որտեղ ուրիշ թատրոն էր այն ժամանակ։ Թատրոնի կանացի մրցապայքարն ասում են թատրոնում շատ դաժան է սուր է։ Կար ինչերի մեջ եք հայտնվել, ինչերի Ես շատ դժվարությամբ եմ առաջ գնացել, բայց ես իմ անունը մաքարելով եմ վաստակել իմ անունը։ Ինձ համար դե թատրոն գիտեք բամբասանքը, կզվրտոցը, թատրոնն է դա, չես կարող անտեսել։ Այդպես է թատրոնը, բայց ես
կարողացել եմ այդ տեսակ մարդկանց մոտ եւ ինձ պահել իմ դիրքը, որտեղ հեշտ չէ այդ մեծությունների կողքին եւ փոխարինող խաղալ Մետաքսյայի կողքին։ Մետաքսյան Խադաբալայում խաղում են Նատալիա, հետեւյալը ես էի խաղում Նատալիա։ Մայրամուտից առաջ ես խաղում էի Գեն Պետերս, Մետաքսյանին Գեն Պետերս։ Այդ հեշտ չէ Մետաքսյան մեր թատրոնի փառքն էր, շքեղ դերասաններ Մետաքսյան։ Լավ, չգիտեմ, ձեր համար այնպիսի տպավորություն է, որ կյանքը այսպես շարունակվի մինչև յուրա, հետո յուրայից հետո։ Յուրայից հետո ես չդադարեցի, յուրայից հետո շատ ակտիվ բուրըն ստեղծագործական կյանքով ապրեցի։ Ուրեմն եթե ես տեսնում եմ, որ թատրոնում գործ չեմ կարողան, այսինքն դեր չեմ։ Այո, մենահամերգներ, ես մենահամերգներ, երեկոներ։ Որ մինչև հիմա անվերջ հրավերներ դրսից։ Հա, արտասահմանում շատ տարին 2 անգամ արտասահմանում եմ եղել ասմունքով եւ շատ մեծ հաջողություններ եմ ունեցել։ Այսինքն դուք հասկացաք, որ պետք է ուժ գտնեք ձեր մեջ եւ նորից անդադ աշխատեք։ Այո, եթե ես չեմ աշխատում, ամենատխուր մարդն եմ։ Ես երջանիկ կլինեմ այն ժամանակ, երբ լիակատար կլինեմ երջանկություն, որ ես կարողանամ խաղալ բեմի վրա, որտեղ հիմա շատ եմ կարոտել բեմը, ու ես անհամբեր սպասում եմ, որ այս վիճակից դուրս գամ ու գնամ բեմ, խաղամ ես ամենավերջի դերս Էլի Մեգզովն է եղել Սունդուկյանի գլխավոր դերն է խաղում։ Եվ մի քանի դերեր կա, որ չխաղացի ու ափսոսում եմ դրա համար շատ։ Ես շատ էի երազում խաղալ մամաշա կուրաժ մայրիկը բրեխտի։ Իմ երազանքը եղավ ափսոս, շատ ափսոս։ Լավ, Տիկին Ժենիա, դուք նաև իբրև քաղաքացի եք շատ հաճախ այդպես ակտիվ հանդես եկել։ Դա յուրայի նախաձեռնություններ թե դուք էլ եք այդպիսին։ Չէ, ես շատ ակտիվ եմ եղել։ Հասարակական կազմակերպությունների միշտ անդամ եմ եղել, Հայաստան, Լիբանան, Հայաստան, Վրաստան, այսպես մասնակցել եմ միշտ։ Ինչն է, որ ձեզ դուր չէր գալիս եւ երբեմն ակտիվ եք, երբեմն ընդդիմադիր եք, երբեմն ըմբոստ եք։ Ես չէի սիրում կեղծավորություն, կեղծիքը, տանել չէի կարող, քծնանքը։ Գիտեմ, որ բարեկամական հարաբերություններ ունեիք Կարեն Դեմիրճյանի հետ, իր ընտանիքի հետ։ Հա, Կարեն Սերոբիչ, այո։ Նրանց շատ եմ հարգել, մինչև հիմա էլ Ռիմա Ղասևնայի հետ շատ մոտ ենք, մոտ փոխհարաբերության մեջ ենք, այդպես չկա։ Իր վերադարձին սպասում էիք, ողջունում էիք, քաղաքականություն, որ նորից պիտի վերադառնա։ Յուրան ՀԺԿ-ի անդամ էր, ուսակցության անդամ էր, եւ հետո Կարեն Սերոբիչը գիտեք ինչքան էր սիրում արվեստը, թատրոնը, շատ օպերա, գիտեք ինչքան էր սիրում արվեստի մարդ էր, հասկանում եք, դրա համար շատ ցավ մենք ցավը զգացինք, երբ որ Կարեն Սերոբիչի դեպքը պատահեց ինձ տարա։ Անկախության գալը ձեր համար ինչ էր։ Դե անկախության ճանապարհը գիտես, սիրելի շատ փշոտ էր, մեզ համար շատ փշոտ էր, դժվար էինք հաշտվում այդ մտքի հետ։ Գիտես ինչեր եղավ, չէ, անկախության ժամանակ։ Դրա համար չէին կարողանում հաշտվել այդ մտքի հետ։ Անկախություն, բայց հետը շատ դաժան բաներ եղան, բոլորս էլ գիտենք, քարտերը բաց չանենք։ Գիտեմ, որ երբեմն հայտնվում եք նույնիսկ սեղանի շուրջ, ասեմ, կամ ինչ-որ միջոցառումներին մեր ղեկավարների, պաշտոնյաների ինչ զրույցներ են ավելի շատ, Տիկին Ժենիա։ Դե արդի վիճակի մասին, թատրոնի մասին, ինչպիսի վիճակ է հիմա, բայց ես մեր ղեկավարների հետ էլ շատ լավ փոխհարաբերության մեջ եմ, նախ շատ շոյված եմ իմ նախագահից անչափ, որ նա կարողացավ օգնել, որ իմ վիրահատության մեծ գումար տվեց, շատ շնորհակալ եմ։ Հիմա ուզում եմ հրապարակավ ասել իմ շնորհակալությունը հայտնել։ Շատ ուշադիր է, շատ։ Նա գնահատել գիտի մշակույթի աշխատողին։ Ձեր կյանքը շատ է փոխվել յուրայից հետո, թե չէ։ Իհարկե։ Առանց յուրայի շատ տխուր է։ Ես ինչ-որ մի բան կոտրվեց, էլի։ Ապակին ոնց է կոտրվում, չի նորից չես կարող կպցնել, այդպես է յուրան ասում է Սիլվան շատ լավ մի քարյակ ունի, ճակ է տվել ապակին, դրսից դեռ չի երևում։ Ճակ է տվել իմ հոգին, դրսից դեռ չի երևում։
դեր գինի կա բաժակում, դեր զնգում եմ, բայց հանկարծ կփշրվեր ձեր ձեռքին, դրսից, դեր չի երևում։ Իմ Աստծուն խոսքերը, Սիլվայի խոսքերը, շատ եմ սիրել Սիլվա Կապուտիկյան, անչափ, ու շատ վերջի տարիներին շատ մոտ ենք եղել, ընտանիքներով շատ։ Ձեր հյուրընկալության մասին բոլորը գիտեն, նույն ձևով, նույն ոճով շարունակում եք։ Շարունակում եմ, այո, ես սիրում եմ հյուր ընդունել, հյուր ընկալել մեր ընտանիքը, հյուրայի ժամանակը Թիֆլիսեցի էինք, առատ, այդպես ճոխ սեղաններ էր գցել, իհարկե ես էլ մեկ էլ մարդկանց բերում եմ մեր տուն գնանք Ժենյան շատ լավ աղցաններ ա պատրաստում, ով որ իմ տանը եղել ա գիտեն ես ինչ եմ պատրաստել, ինչ եմ։ Եվ միշտ ուրախություն է եղել, հիմա կարծես թե չէ, էլի շարունակվում եմ, բայց Ձեր մենակությունը հիմա ինչով եք լցնում։ Վայ, ամբողջ ժամանակ երեկոներ ես շատ տեսագրություններ ունեմ, դնում եմ ու նայում եմ։ Այսինքն անցյալով, ինչու ոչ նաև այսօրով եք ապրում, որտեղ է ձայնագրություն։ Յուրայի ձայնագրություն, որտեղ շատ ձայնագրություններ ունեմ, եւ համերգները մեր տարբեր երկրներում դնում եմ, նայում եմ, կարդում եմ, իմ ընկերս ես երբ որ տխրում եմ պոեզիա եմ կարդում Անժելա, շատ եմ սիրում պոեզիա, շատ։ Եվ հիմա ցավում եմ, որ մեր հեռուստատեսությունը այդպես տեղ չի տալիս պոեզիային, ես զարմանում եմ ուղղակի, ասում եմ ռեյտինգ չի ունենա, եթե սկսեմ, ասելու բանը։ Այսպեսի փայլուն դերասաններ, բայց ձեր երեխաներից ոչ մեկ չընտրեց ձեր ճանապարհը, ինչու՞։ Տղաս։ Թատերական։ Տղաս թատերական չէ, բայց սիրում էր, օй շատ էր սիրում, երբ որ Սայաթնովա էի կարդում, ու անդադ գալիս էր ասում էր, մամա, ինձ կսովորեցնես Սայաթնովա կարդալուց, հա, սիրում էր, թատրոնում ինձ հետ խաղում էր, Խաթաբալային պստի բիճ էր խաղում, հետո ֆիլմերում նկարահանվում էր, կրկնօրինակում էր, դուբլաժներ էր անում, շատ շնորհքով է տղաս, շատ աղջիկս էլ լավ ձայն ուներ, բայց չգնաց, ես 3 թորնուհի ունեմ, տղա զավակ չունեմ, թոր չունեմ, ես հիմա մեկն էլ ճանապարհի վրա է ու պիտի գա էլի աղջիկ է, բայց շատ են ինձ նման, երգում, պարում, տաղանդավոր երեխաներ, երգում, պարում, արտասանում, նվագում։ Իսկ կյանքում ինչին, այսինքն ամեն ինչ պատտվում է իրենց շուրջը, թե միևնույն է բեմը նորից կանչում է, նորից համերգ։ Բեմը կանչում է ինձ սիրելիս, առանց բեմի ես կյանք չունեմ։ Հավատա, առանց բեմի ես կյանք չունեմ, շատ եմ սիրում թատրոնը։ Թատրոնը իմ կյանքն է։ Շարլ Ազնավուրը մի լավ բանաստեղծություն ունի, չգիտեմ, գիտեք, թափառաշրջիկ դերասանը։ Արտակարգ ոնց որ ինձ վրա լինի, Աստվածաշնորհ դերասան եմ ես թափառաշրջիկ, բեմի համար եմ ես միայն ծնվել, տվեք ինձ հարթակ, անշուք ու խղճուկ եւ ես կարող եմ ինձ գերազանցել, Աստվածաշնորհ դերասան եմ ես թափառաշրջիկ, դա իմ արյունն է, այդպիսին եմ ես, ինձ մի բեմ տվեք եւ հանդիսատես ու տաղանդավոր մարդ դառնամ ես։ Այսպես։ Դուք ասել եք, որ 3 կարևոր մարդիկ են եղել, հա, ձեր կյանքում Սարոյան, Աճեմյան եւ մայրը։ Ինչ է ձեզ տվել ամեն մեկը առանձին։ Աճեմյանը ամեն ինչ է տվել։ Եթե ես հիմա Ժենյա Ավետիսյան եմ, ես պարտական եմ Աճեմյանին, որտեղ իրեն շատ բան եմ սովորել, ինքն էլ շատ հետամուտ էր, երբ որ ես ինձ դեր էր տալիս Աճեմյանը, գիտեք դերասաններ կան դատարկ գնում են փորձի հետները ոչինչ չեն տանում, իսկ Աճեմյանը սիրում է, որ դերասանը իր հետ տաներ ինչ-որ մի բան, որ փորձի ժամանակ ինքն էլ ավելացներ, այդպիսի դերասան էր, ռեժիսոր էր Աճեմյանը, Աճեմյանը շատ կարողանում էր քո մեջից հանել այն, ինչ որ դու ունես, հանել, օրինակ Աճեմյանը, պատկերավոր ասեմ, թելի կծիկը ծայրը վերցնում էր ու քաշում, այս տեսակ ռեժիսոր էր, երջանիկ է, ես ինչ ռեժիսորների հետ եմ աշխատել, Զախավայի հետ, Մոսկվայի հայտնի ռեժիսոր, ճշմարտությունը լավ է, բախտն ավելի լավ դեր եմ խաղացել, պոլիցիան շատ, բայց մայրս իմ ընկերուհիներ, իմ ուսուցիչներ,
Իմ զրուցակիցները ամեն ինչ էր։ Հաղորդման վերջում ունենք ավանդական հարցեր, ակնկալում եմ կարճ եւ անկեղծ պատասխաններ։ Ես վախենում եմ ինչից։ Դավաճանությունից։ Ես ափսոսում եմ ինչի համար։ Չխաղացած դերերից համար։ Ես ամաչում եմ ինչի համար։ Ամաչում եմ, եթե ստոր մի քայլ հանեմ, ամաչում եմ։ Որ ինձ շատ հեռու է, չեմ կարող։ Կյանքում ստացած ամենամեծ ծանր հարվածը։ Ամուսնուս եւ մորս կորուստը։ Ասում են կյանք ունի 3 աշճան, կյանքը ինձ համար, կյանքը մարդկանց համար, կյանքը Աստծո առաջ։ Եթե գնահատեք մեկ բառով ինչպես եք ապրել ձեզ համար, մարդկանց համար եւ Աստծո առաջ։ Հավասար եմ ապրել։ Եվ ինձ համար եւ Աստծո առաջ։ Իմ թույլ կողմերն են։ Դյուրա հավատ եմ շատ։ Որ Ես ուժեղ եմ ինչով։ բնավորությամբ ուժեղ եմ ես։ Շատ հաստատուն, շատ ամուր եմ։ Եվ հավատում եմ ինչի։ Իմ Աստծուն։ Շատ պիտի խնդրեմ, որ մի հատված Սունդուկյանից հիմա ասեք ձեր ընտրությամբ։ Շեմով գդի փեխի գծխալուտ խմերտի փեխի չեմի կվալի անգելոցիզա բարիրիկուր Աստծո բարին քիպնի ֆունցե ֆունցկա խոմ լավի տիպունկը լավի էս մարտով է քա իսա ինչ է հա գիրքի կարդում այ խողին քո ուսումնական գլուխը Շնորհակալ եմ շատ։ Ներնի մամիդեմ պետլաց ջանին ասկի ռուքար Ջան, շնորհակալություն շատ։ Շնորհակալ եմ, որ գտնվեցիք հայլու առաջ։ Ես էլ շնորհակալ եմ։ Առողջ եղեք։ Ամենակարևորը։ Շնորհակալ եմ շատ։ Կացված եմ, ինձ համար շատ հաճելի էր։ Ես այս բաներից հետո որ եկել եմ այստեղ, ես արմանում եմ ինձ վրա։ Կարծում եմ, որ լավ կլինի։ Ես վստահ եմ, որ միշտ ուժ կգտնեք ձեզ մեջ։ Լավ կլինի։ Այո, եւ լավ կլինի։ Որտեվ ես ամուր եմ։ Այդպես շատ ես հաստատուն եմ շատ, շուտ չեմ ընկճվում, բայց եւ շատ դյուրահավատ եմ, շատ եմ հավատում մարդկանց։ Շատ վատ եմ զգում, երբ որ ինձ խաբում են։ Ամենաչսիրածս բանը, որ խաբում են։ Լավ մնացեք։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ։ Շնորհակալություն ենք հայտնում Չարենցի 28 ռեստորանին հաղորդման նկարահանումներին աջակցելու համար։